Դեկտեմբերի 8-ին ժամը 17-ին Փարիզի հանրահայտ Գավո սրահում Մուրադ Ամիրխանյանը ներկայացնում է բացառիկ համերգային ծրագիր՝ նվիրված Հայաստանում 1988 թվականին տեղի ունեցած աղետալի երկրաշարժի 25-ամյա տարելիցին։ Շնորհակալություն Ֆրանսիա, Հայաստանը միշտ կհիշի խորագրով։ Դասական համերգին մասնակցում են միջազգային ճանաչում ունեցող հայ եւ ֆրանսիացի տաղանդավոր արտիստներ՝ բաս բարիտոն Մուրադ Ամիրխանյան, Փարիզի օպերային թատրոնի երգչուհի սոպրանո Կարոլին Դյումա, ջութակահար Ռոբերտ Ստեփանյան, թավջութակահար Դոմինիկ դե Վիլյանկուր, դաշնակահար Աշոտ Խաչատուրյան։ Առաջին անգամ 25 տարի անց կցուցադրվեն Սերժ Ավետիքյանի եւ Լևոն Մինասյանի Լյուսկ Էտերնա եւ Տերա Էմոտա ֆիլմ-պոեմները, որոնք նկարահանվել են Գյումրիում երկրաշարժի օրը եւ 10 տարի անց։ Ֆիլմերը կներկայացնեն հենց իրենք, հեղինակները։ Բացման խոսքով հանդես կգա հայագետ Ժան-Պիեր Մաեն։ Համերգի ժամանակ կհնչեն Ֆորեի, Ֆրանկի, Կաչինիի, Բիզեի, ինչպես նաև Եկմալյանի, Կոմիտասի, Սպենդիարյանի, Աբրահամյանի, Բաղդասարյանի եւ այլոց ստեղծագործություններ։ Դեկտեմբերի 8-ին ժամը 17-ին Փարիզի Գավո սրահում։